Թուրքին մինչև գլխին չխփես, ես կամանդրով կիբելով իրենց հետ շփվել եմ, գիտեմ։ Հենց գլխին խփում ես, ոդը պաչում է։ 2020 թվականի 44-ը պատերազմից և 2023 թվականի Արցախի հայաթափումից հետո Ադրբեջանը պարբերաբար տեսանյութեր է հրապարակում սոցիալական ցանցերում, որտեղից պարզ է դառնում, որ Արցախում մշակութային վանդալիզմ է տեղի ունենում։ Վերջերս էլ սոցցանցերում տարածված լուսանկարից տեղեկացանք, որ Ադրբեջանը ոչնչացրել է Ստեփանակերտի վերին զբոսայգուն դեռ խորհրդային ժամանակաշրջանում կառուցված և ստեփանակերտցիների մշակութային խորհրդանիշը հանդիսացող Արծվի հուշարձանը։ Ռուսաստանին Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, անդրադառնալով Արցախում տեղի ունեցող մշակութային վանդալիզմին, անթույլատրելի է համարել հայրենական մեծ պատերազմին սովետական միության զինվորականներին նվիրված հուշարձանների ավերումը, անկախային փաստից, թե որտեղ կամ ում կողմից է դարվում կամ ինչպիսի մակարդակի են գտնվում միմյանց հետ հարաբերությունները։ Արդյոք Ադրբեջանը հետամուտ կլինի Մարիա Զախարովայի հայտարարությանը և այլևս Արցախում չի թիրախավորվի մշակութային հուշարձանները, Արմլուրը հարցում է կատարել քաղաքացիներից սպասելու նրա Հա ուզում ա գրավի Հայաստանը, բա ոնց, Հայաստանի կառավարությունը լավը չի, չեն, տիրություն չեն անում հայերին։ Իմ կարծիքով այո, ես համա։ Երեխեք չան, ես Ադրբեջանին հնուց գիտեմ, այո, նրանք ծնվել են ամեն ինչ ավերելու համար, իսկ դրա դեմ պայքարելու մենակ մի ձև կա, որ մենք ուժեղանանք, էդ է։ Միանշանակ շարունակի, իհարկե, եթե հատկապես Հայաստանը այսպիսի դիրքորոշումներ ունենա, միանշանակ։ Իրանք այնքան անկախ հատասելի են, որ ամեն ինչ էլ կարելի է հնարավոր իրանց սպասել։ Մարիա Զախարովան հայտարարել է, որ անթույլատրելի է Արցախում մշակութային գործողներ ավիրել։ Եվ թույլատրելի ու անթույլատրելի չեմ կարծում, որ իրանք հետևում են այդ ամենին։ Ոչ մի օրենքի չեն հետևում, ինչ ուզում են անում են։ Մարիա Զախարովանները մեր ազգը եղել է ծովիցով, 1828 թվին գնացինք, ռուսների ոտը պաչեցինք, ռուսները կամաց, ես Էրզրումցու թոռ եմ, հերթով գնացել տվել եմ, գնացեք նայեք, ոնց որ Ղարաբաղը տվին, այտենց Ղարսի բերդը տվին, Էրզրումը տվին, այն նրանց էլ հույս դնելը սխալ է, այսօր։ Նանիկ Աղասյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։